Նմանապես, որովհետև այսօր միակ մարդան, որ կարա ամբողջ երկիրը Հայաստանը փրկի։ Ու միակ մարդան, որ ունի ինքը շատ ուժեղ գրագիտություն։ Միակ մարդն է, որ ինքը արեց Հայաստանի համար։ Ու մինչև վերջ էլ պատրաստ է անի Հայաստանի համար։ Անազատության մեջ է, անազատության մեջ է, արդար է։ Արդար չի։ Ու արդար չէ մի բանը, որ այսօրվա դրությամբ Նիկոլի, սենց ասած, ԿԲ-ն վախեցած շատ ու շատերից, շատ ու շատերից։ Դաժե կարամ ասեմ, ես էս վերջում լսա, որ նկարից մարդ այդքան վախենում է։ Դեպ ասում է չենք վախենում։ Չէ, այդ արդեն սուտ կլինի։ Այդ ցավոտան նման մարդիկ էս մարդու նկարից է կարան վախենան։ Ասում եմ, փոքրիկ խմբակ են մեզ ասում, բայց իրենք են փոքրիկ խմբակը վերջին։ Շատ ներողություն, փոքրիկ խմբակ։ Քո փոքրիկ խմբակը իրան է։ Եթե փոքրիկ խմբակ չլինի, ինքը, ասենք, վերնախավից։ Ահա, ես որ չասեցի։ Ու ես չասի։ Հիմա ընտրություններով ինչ կլինի սպասելիք։ Եթե լինի արդար ընտրություն, չլինի այդ բռնել, շանտաժի ենթարկել, ահաբեկչություն անել, սրա նրա գլխին սարքել։ Աչոն ջան, ինքս նախկին ազատամարտիկ եմ։ Արծիվ 30-ից եմ, Արադ, Վեդու։ Եթե լսել են, թող ճանաչեն, լեգենդար Ռեմբոնը, 5-րդ բրիգադից, Մամբելի բրիգադից եմ եղել հետո։ Ցավը տանում, եթե ինքը չբռնել, չտա սրան, նրա, մյուսին, մյուսին, ընտրությունը մեկից մեկ Սամվել Կարապետյանը կկրի։ Փաշինյանը մարզեր է գնում, ցույց է տալիս, որ մարզերում իրեն են աջակցում։ Ինչ պատկեր է մարզերում։ Չհասկացա։ Փաշինյանը մարզեր է գնում, ուղիղ եթերով ցույց է տալիս, որ մարդիկ իրեն աջակցում են։ Ես մի հարց էլի, եթե ինքը տենց բաներով գնում է, ինչու է ինքը հենց մետրոյում Արցախի զոհվածի, կրկնում եմ, Արցախի զոհվածի դուստրին խեր կպնում։ Խեր ինքը զոհվածի, ասենք, դուստրի կպնում։ Եթե դա իրականում ինքը ճիշտ ասած մարդ է։ Հարցին հարցով պատասխանել եմ։ Ես իրան ճանաչել եմ 2007 թվից։ 2008 թվական, երբ որ մենք նստանք, ինքը ուր փախավ։ Հետո ինքը այդքան է ասում։ Ինքը ասեց, հելավ դեմից, լոլո, լոլո, ես իրան պերամոն համակ ուղարկեցի, հարգարժան Փաշինյան։ 2008 թվականին նստած տղա եմ։ Այդ որ դու հիմա լում ասում ես, այսքան տվել եմ գումարներ, չգիտեմ ինչ էր, ուր է, այդ պատասխան եկավ, որտեղ ես եղել, այ խելոք, ես եմ վախ, որ քեզ քո այդ կողը կայնա Քյոր Լևոնի, ես 2009 թվականին թե Քյոր Լևոնի, թե Լևոն Զորաբյան, թե հենց իրան խաբար ուղարկեցի։ Ինչ անելու 480 հոգու հետ։ Պատասխան, ոչ մի բան չեն կարող անում։ Այնքան սուտ ունի ինքը, 38 սուտ, 8 տարվա մեջ։ Ինչի՞։ Ամոթի։ Էս ազգին ուր ենք տանում։ Թուրքը լծի տակ, մենք պատրաստ չենք, թուրքի լծի տակ հացը չենք եթարում, կզած ման չեն գալու։ Կոշիկ, կոշիկ։